Պարոն Ղազյան, ինչու որոշեցիք հենց այս կուսակցությանն անդամագրվել որպես ազատամարտիկ հրամանատար քաղաքականության մեջ, ինչ անելիքներ եք տեսնում? Ուղի, բան, ուրեմն ինչի համար այս կուսակցությունը, կարծես թե ժամանակը դրան բերեց։ Այս կուսակցությանը մենք սկսեցինք մերժնել արդեն ապրիլի 28-ին, երբ Արցախում վիճակը շատ ծանր էր, եւ այս դեպքերն է տեսնելու հանդերձ, ես նկզգացի մի բան, որ հարկավոր է հասկանում, որ մի քաղաքական ուժի միավորվել, մի քաղաքական ուժ ձևավորել, հասկանում եք, որտեղ վիճակն այնպեսին է այսօր Հայաստանում, Արցախի համար մենք կարելի ենք ամեն ինչ, ինչ կարողացել ենք անել, դա այն ժամանակա շրջանում, երբ որ մարդկանց, այսօրվա իշխանավորների, քաղաքական գործիչների, ընդդիմադիր դաշտ, դիմադիր դաշտ, չկային այդ մարդիկ, մենք անում ենք Արցախի համար, մեր հայրենիքի համար, հիմա մեր հայրենիքը Արցախը կարող է վտանգվել, դրա համար պատե, ասենք այս կուսակցություններ, որ ժամանակին ստեղծվեց, ոչ թե ստեղծվեց, այլ ստեղծեցինք, դրա համար հայտնեց այս կուսակցության մեջ, հետո դրանից բացի այս կուսակցության մեջ ընդգծված մարդիկ չկան, որոնք տուն են քանդել, գողացել են իմ երեխայի հացը, չկան այդպիսի մարդիկ, այո, ամեն մարդ սխալ ունի, ունի բազմաթիվներ, ոչ մեկ հեշտակներ չի, դրա համար ես իգտա, որ այս կուսակցության հետ կարելի է ճամփա գնալ եւ շատ չվարկաբերել։ Այսինքն Վարդան Օսկանյանի քաղաքական անցյալը որպես արտգործնախարար աշխատած տարիները Ռոբերտ Քոչյանի հետ թույլատրում են, որ այսօր նրա հետ ճանապարհ անցնեք։ Ես մի հարցին ուզում եմ հարցը պատասխանել։ Մեզանից ո՞ր մեկ դե մի նախագահի սիրում։ Ո՞վ է սիրում Լևոն Տեր-Պետրոսյանին, ո՞վ է սիրում Ռոբերտ Քոչյանին, ո՞վ է սիրում Սերժ Սարգսյանին։ Մենք միշտ էլ չենք ունեցել այնպիսի իշխանություն, որ ժողովուրդը մեծամասնությունը նրան նվիրված լինի։ Դրա համար Վարդան Օսկանյանը աշխատել է, ասենք, Ռոբերտ Քոչյանի հետ եւ իրեն պահել է մարդ, որը ոչ մեկից ոչ մի բան չի տարել, չի խլի այս ժողովրդի սեփականությունը, այո, այդպիսի մարդուց կարելի է ճամփա գնալ։ Հասկանում եք, մենք այնպիսի մարդիկ ենք դարձել, որ ամիջական ցավն են զգում, մոդիկ ցավը, մոդիկ ցավը դա է, որ տվել մարդը համեստ աշխատել է, այո, պաշտոնյա է, գուցե լավ չի, որ աշխատել է Ռոբերտ Քոչյան, գուցե լավ է, որ աշխատել է, ես չգիտեմ, դիլա գնահատական հանրությունն է տալիս, բայց ամեն դեպքում տվել մարդը աշխատել է, իրեն պահել է առաքինի, ինչքան կարողացել է արել է, ընչակախ չի եղել, դեպ կարողացել է պահել այնպիսին, որ այսօր մի մոմածկած մարդիկ կան, որ մարդուն հարգում են եւ ուզում են ճանապարհ գնալ իրար հետ։ Պարոն Ղազյան, նաև ասում են, որ հենց Վարդան Օսկանյանի օրոք մի շարք արտաքին քաղաքական դիվանագիտական ձախողումներ եղան Քոչարյան, Օսկանյան այդ ժամանակաշրջանում, թե մադրիդյան սկզբունքների հիմքը Ղարաբաղի հարցով, թե Արցախին բանակցությունների սեղանից դուրս մղելը, եւ թե Հայաստանի հիմնական շահերը Ռուսաստանին վաճառելը։ Ինչքանով եք կիսում ես գնահատականը։ Ամեն մի իշխանություն իր բաստողումն ունի, ամեն մի իշխանություն, ամեն մի կառավարող, որ այսօր Հայաստանում սկսում է աշխատել, իր բաստողում ունի, բայց ամեն դեպքում այս վիճակը չի եղել, չէ այն ժամանակ։ Ես այն ժամանակ եմ եղել ինդեմություն, այն ժամանակ էլ ես դատել եմ Հայաստանի համար, ես դատել եմ, դատարանում եմ հայտնվել, բայց դա եկան նշանակություն չունի, այսօր այնպիսի իրավիճակ է, որ այլ ոչ մի տեղ չկա նահանջելու, իդի այն ժամանակ նահանջել են սխալները, դուլ տվել, չէ, թող այս իշխանություններն ուղին սխալները, հիմա եթե իշխանությունները այսպես շարունակ նորից եթե ասենք մի կուսակցություն գալու է իշխանության եւ շարունակել է այս իշխանությունների գործ այսպիսի, այլ ինչի է իշխանության գալիս, նա պետք է ցույց տա իրան, որ ինքն ավելի լավն է, քանի որ իր լավը ցույց են տվել, դրա համար դա պարտեր այն իրողությունը, մի քիչ դժվար է եւ անտեղի, այո, հնարավոր է բաստողն եղել, ես դիվանագետ չեմ, բայց ես տեսնում գիտեմ մի բան, որ այսպիսի իրավիճակ մենք այն ժամանակ չունեինք։ Եթե այնուամենայնի որոշում կայացվի, որ ընտրություններին ընդառաջ թե Սամվել Բաբայանը, թե Ռոբերտ Քոչյանը անդամակ գրվեն եւ համագործակցեն ձեզ հետ, ձեզ համար դա ընդունելի տարբերակ կլինի։ Հիմա գիտեք հարցը դարձ այնպեսի մի հատ, այսօր կարող ասեմ ոչ, կարող ասեմ այո, բայց դա չգիտեմ ավելի ճիշտ ինչի համար, եւ որ ասենք մի տարի առաջ բարգավաճ Հայաստանը կար, չէ, բոլորը միանվակ ասում էին, որ այնտեղ Ռոբերտ Քոչարյանն է, Ռոբերտ Քոչարյանն է կանգնած բարգավաճ Հայաստանի հետեւը, հիմա էլ ասենք Վարդան Ղազյան մեր կուսակցության մասին են ասում, ես ու դժվարանում հարցին պատասխանել, եթե տվյալ իրավիճակը պահանջի, որպեսզի ես կանգնեմ այդ քաղաքական կողքին, դա խոսքս իմ հայրենիքի պահանջի մասին է, պահանջի անպայման կարող եմ համագործակցել, եթե ես համոզված լինեմ, որ չի պահանջված այդ իրավիճակը համագործակցել Ռոբերտ Քոչյանի, Սամվել Բաբայանի, բնականա չեմ համագործակցի, քանի որ ինձ համար ամենատանգ իմ հայրենիքն է, ես դա գործով եմ ապացուցել, ապացուցել եք, մենք կարել ենք ամեն ինչ, ես հասկանում եմ, որ ազատամարտի մահ, ես ազատամարտի չեմ, ես հիմնադրել եմ այս երկիրը, եւ մարտի փախած են եղել տարբեր ուղղություններով, Հայաստանում չեն եղել ներկայիս իշխանավորները, օլիգարխները, դիմադի նկուսակցության շատ ներկայացներ, ես կանգնել եմ Արցախի համար, հայրենիք են կերտել մենք, մեր առուն ենք մաղրել մեր ճակատից, դրա համար ես հայ ժողովրդի հերո չեմ կարող մնալ, նորից եմ ասում, եթե վաղը հայ ժողովուրդը հավաքվի
դուս գա առանց ղեկավարի անգամ պայքարի հավաքվի միտեղ ես այդ ժողովի գլխը կանգնացեմ եթե իրավիճակը թելադրի եւ լինի անհրաժեշտություն կհամագործակցեք նաեւ Քոչարյանի ու Բաբայանի հետ եթե հանրաշուն դրա լինի այո ինչի՞ չէ ոչ մեկի հրեշտակներ չեն ինչի՞ մենք պատրաստ ենք ես քան անգամ եմ ասել իմ ելույթների ժամանակ ես Սերժ Սարգսյանը ուզենա երկիրը կարգի բերի ես պատրաստ եմ իրեն օգնելու ես դա էլ ենք ասել ես էլի հարցազրույց եմ տվել 2-3 տարի առաջ այսօր չեմ ասում դա ինչ հետաքրքիր իմ հայինիկը ես կյանք ես չեմ ուզում ազնավորեմ ով է դառնալու նախագահ ով ինձ դից հետաքրքիր չի ինչ հետաքրքիր է իմ հայինիկը որտեղ ես հանգիստ ապրեմ ես իմանամ որ իմ թորնիկը մեծանալով ինձանից շնորհակալություն կհայտնի այլ ոչ թե կանից այն ճանապարհը որը ես անցել եմ ձեր ազատամարտիկ ընկերներին խորհուրդներ քննարկումներ արել եք եւս ներգրավելու այս կուսակցության մեջ ազատամարտիկների դաշինքի մասին է խոսքը թե առայժմ միայնակ Ոչ, դաշինքի դա պիտի խոսակցություն չի եղել բարեզբունի մասով, բայց իմ մարդական ընկերներից նա նմանապես քաղաքացիներ, հայաստանի ազատ քաղաքացիներ, որոնք մեծ ներդրում ունեն հայինիքի համար, նրանցից մարդիկ կան, որ ուզում են ցանկություն կա միանալու։ Այնպես որ խոսակցությունը դեմ այնպեսի մեծ գործնություն չի ծավալում, որ մենք էլ ետ մնանք դրանից, ժամանակի զուգահեռ կարող են համալրվել, բայց դեր դաշինքի Ոչ մի բիժի խոսակցություն չի տարվել բարեզբնի մասին։ Մինչև վերհրթական ընտրությունները 17 թվականի ակցիաներ, հանրահավաքները ճանապարհի չքանով է ընդունելի ձեզ համար։ Ժիրար Սեֆելյան օրինակ ասում է, եկեք այդ 800 հեկտար կորցրած հողատարածքը ռազմական ճանապարհով հետ բերենք։ Գուցե դրա շուրջ ինչ որ միախմբում հանրահավաքներ, բողոքի նոտաներ լինեն։ Գիտեք ոնց, հիմա ամեն դեպքում այդ հողերի համար կա բանակ, բանակ կա, լավ ված։ Եթե մենք չենք կարող, եթե բանակը դա չի ուզում ետ բերել, մենք որպես մասնավոր անձ չեն կարող դա ետ բերել։ Բանակը պետք է ամեն ինչ կազմակերպի պետությունը։ Երբեմն ես առանց պետության մենք դա պետք է անենք, ինչպես մի անենք, ես չեմ պատկերացնում, դրա համար ուզում եմ ձեռնպահ մնալ, որովհետև առանց պետության, առանց բանակի աջակցության մենք ոչ կարող ենք այդ բանակի հողերը ետ բերել։ Աջակցություն ասելով չեմ ասում զինվոր տրամադրի, այնտեղ եւ հրետանի է պետ, եւ կապի միջոցներ են պետ, շենք է պետ, զինամթերք, խոսքս դրա մասին է։ Եթե ուրիշ հնարավորություն իրենք կարողանում են դանել, միայն դա կարելի է ողջունել, որովհետև որը դեռ հայտնի է